ոչ թե այս պայքարը ՔՊՀ-ականները տանում են որպես ինչ-որ ազնիվ նպատակներով, հա, ազնիվ նպատակներից բացի որ մարդիկ մտածում են, ասենք, բան, սա հերետիկոսության նման բան է։ Այսինքն այն ինչ որ Հայաստանում եղել է 10-րդ դարում, ամբողջ միջնադարում Թոնդրակյաններ, Պավլիկյաններ եւ այլն, դրանք բոլորը եղել են, սա փաստորեն եկեղեցու, Աստծու հավատի քողի տակ ուզում են կոտրել մի ինստիտուտ, որը արդեն ձևավորված է եւ որը մենք ընդունում ենք որպես մեր համար ուրեմն կարևոր բան։ Մենք տեսնում ենք, որ այդ բարոյական նորմերը քողարկելով իբր պայքարում են այդ բարոյական նորմերի համար, բայց իրականում այդ ամենաթողության հարցն են բերում։ Ամենաթողության հարցը, կարճ ասած ժողովրդի մոտ ոտնահարում են ցանկացած սրբություն։ Եվ կենցաղային հարցերը հենց եկեղեցու որպես ինստիտուտի հարցեր կա, չէ՞, եկեղեցին իր կառավարման ձևերն ունի, հարաբերություններն ունի, հոգևոր այդ դասի շփումները եւ այլն, չէ՞, որ ամեն ինչ այդտեղ կա, մարդկային է դա, այդտեղ կան հակասություններ, կան տարբեր մարդկանց տարբեր հնարավորություններ, այդ հարաբերությունների մեջ դու կենցաղում քո բարոյականությամբ չես կարող խառնվել։